Միավորված ազգերի կազմակերպությունն առաջիկայում հատուկ զեկույց կհրապարակի Հայաստանում խաղաղ հավաքների ազատության մասին։ Մինչ այդ այստեղ գտնվող ՄԱԿ-ի հատուկ զեկուցող մարդու իրավունքների մասնագետ Կելման Նալեցոսի Վուլեն ներկայացնում է իր դիտարկումները. The right to free peaceful assembly is guaranteed by the Armenian Constitution and regulated by the law on freedom of assembly. I'm cognized. Խաղաղ հավաքների ազատությունը երաշխավորված է ինչպես Հայաստանի սահմանադրությամբ, այնպես էլ հավաքների ազատության մասին օրենքով։ Ընդհանուր առմամբ կարելի է նկատել, որ խաղաղ հավաքների անցկացումը Հայաստանում սահմանափակված չէ սկսած հեղափոխությունից, բայց տեղեկացել եմ, որ դրանից առաջ մտահոգվելու լուրջ առիթներ կային։ ՄԱԿ-ի զեկուցող Վուլեին այնուամենայնիվ անհանգստացրել է հասարակության տարբեր շերտերից իրեն հասած մտահոգությունները, որ դատական իշխանության հանդեպ Հայաստանում անգամ հեղափոխությունից հետո վստահություն չկա։ Մարդիկ դեռ հարցականի տակ են առնում դատական համակարգի անկախությունն ու թափանցիկությունը։ Այս խնդիրն ուղղված է կառավարությանը։ Այս նոր Հայաստանում մարդիկ պահանջում են անկախ դատական համակարգ։ Թույլ տվեք նկատել, որ դատավորները ցանկացած երկրում ազատությունների երաշխավորներ են։ Կարևոր է, որ հանրությունը վստահի դատական համակարգին։ ՄԱԿ-ի զեկուցողի ուշադրությունը գրաված ու անհանգստացրած հաջորդ խնդիրը կանանց ներգրավվածության հարցն է քաղաքական գործընթացներում։ Տեղեկացել է Թավշյա հեղափոխության ժամանակ կանանց մասնակցությունը բողոքի ցույցերին շատ մեծ է եղել, բայց նույն պատկերն արտահայտված չէ Հայաստանի կառավարությունում, ցավով նշում է զեկուցողը։ Ուզում եմ շեշտել, որ սա կարևոր է ներառող ժողովրդավարություն ունենալու տեսանկյունից։ Կանանց ներուժը պետք է օգտագործել այս անցումային ժամանակաշրջանում և դրանից հետո։ Կառավարությունը պետք է շտկի այս իրավիճակը։ Կանայք պետք է ներգրավված լինեն ոչ միայն կառավարությունում, այլև տարածքային կառավարման մարմիններում այս անհամաչափությունը վերացնելու համար։ ՄԱԿ-ի զեկուցողի կարծիքով Հայաստանում այլ լուրջ մարտահրավերներ ևս կան։ Օրինակ, հասարակական կազմակերպությունների մասին օրենքում պետեկամուտների կոմիտեի նախատեսած փոփոխությունները, որոնք կարող են այս կազմակերպություններին դնել բիզնես ընկերությունների համեմատ ավելի անբարենպաստ իրավիճակում։ ՊԿ ցանկանում է ծախսերի ու գործունեության վերաբերյալ շատ ավելի մանրամասն հաշվետվություն պահանջել այս կազմակերպություններից։ Այս առաջարկը, սակայն, դեռ չի արժանացել կառավարության հավանությանը։ Ըստ մասնագետի, Հայաստանի կառավարության առջև եղած մյուս մարտահրավերը փոքրամասնությունների խմբերին է վերաբերվում։ In particular, I was dismayed to learn that during my visit, the organizer of the forum of LGBT Christian Երբ Հայաստանում էի, ես տեղեկացա, որ ԼԳԲՏ քրիստոնյաների ֆորումի անցկացումը Հայաստանում չեղարկվեց, քանի որ վստահություն չկար, որ մասնակիցները ապահով կլինեին Հայաստանում։ Սա ինձ անհանգստացնող լուրջ հարց է, որը ես բարձրացրել եմ կառավարության անդամների հետ իմ հանդիպումներում, որպեսզի կառավարությունը հետագայում խուսափի նման իրավիճակներից։ Կառավարության պարտավորությունն է համարժեք քայլեր ձեռնարկել բոլոր փոքրամասնությունների անվտանգությունն ապահովելու համար։ When these activities are carried out by group at risk.